если долго по дорожке, то потихо и бежать, то, пожалуй, то, конечно, то, наверное, верно, то, возможно, можно в Африку прийти. В Африке реки вот такой ширины, в Африке горы вот такой вышины, крокодилы, бегемоты, обезьяны, кашалоты, и зеленый попугай, и зеленый попугай. И как только и как только на дорожке, и как только на тропинке встречу я кого-нибудь, то тому, кого я встречу, даже верю, не забуду, буду здрасте говорить. Здравствуйте, реки вот такой ширины, здравствуйте, горы вот такой вышины, крокодилы, бегемоты, обезьяны, кашалоты, и зеленый попугай, и зеленый попугай. Ну, конечно, если ты такой ленивый, если ты такой пугливый, сиди дома, не гуляй, ни к чему тебе дороги, косогоры, горы, буераки, реки, руки, ноги береги. Зачем тебе море вот такой ширины? Зачем тебе небо вот такой вышины? Крокодилы, бегемоты, обезьяны, кашалоты, и зеленый попугай, и зеленый попугай. Բարև երեխաներ։ Լավ եք։ Ապրեք։ Այսօր ձեզ համար կարդալու եմ Տատիկն ու խոզուկը հեքիաթը։ Ուզում եք։ Դե լսեք։ Շատ ժամանակ առաջ մի ծեր կին մի արծաթադրամ գտավ եւ գնաց շուկա խոզուկ գնելու։ Առավ խոզուկին ու գնաց տուն։ Ողջ ճանապարհին խոզուկը ուրախ թռչկոտում էր, բայց հենց հասան ցանկապատին, խոզուկը վախեցած կանգ առավ։ Տատիկն ինչ էլ արեց, միևնույնն է, խոզուկը չկարողացավ ցատկել եւ անցնել ցանկապատի վրայով։ Ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց ու հանդիպեց շնիկին։ Շնիկ, կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Բայց շնիկը չլսեց տատիկին։ Ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց եւ հանդիպեց փայտիկին։ Փայտիկ, ծեծիր շնիկին, որ նա կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Բայց փայտիկը չլսեց տատիկին։ Ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց եւ հանդիպեց կրակին։ Կրակ, այրիր փայտիկին, որ նա ծեծի շնիկին, որ շնիկը կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Բայց կրակը չլսեց տատիկին։ Ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց եւ հանդիպեց ջուրիկին։ Ջուրիկ, հանգցրու կրակին, որ կրակը այրի փայտիկին, որ փայտիկը ծեծի շնիկին ու շնիկը կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Բայց ջուրիկը չլսեց տատիկին, ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց եւ հանդիպեց ձիուկին։ Ձիուկ, խմիր ջուրիկին, որ ջուրիկը հանգցնի կրակին, որ կրակը այրի փայտիկին, որ փայտիկը ծեծի շնիկին, որ շնիկը կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Բայց ձիուկը չլսեց տատիկին, ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց ու հանդիպեց պարանին։ Պարան, մտրակիր ձիուկին, որ ձիուկը խմի ջուրիկին, որ ջուրիկը հանգցնի կրակին, որ կրակը այրի փայտիկին, որ փայտիկը ծեծի շնիկին, որ շնիկը կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։
բայց պարանը չլսեց տատիկին։ Ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց եւ հանդիպեց մկնիկին։ Մկնիկ, կրծիր պարանին, որ պարանը մտրակի ձիուկին, որ ձիուկը խմի ջուրիկին, որ ջուրիկը հանգցնի կրակին, որ կրակը այրի փայտիկին, որ փայտիկը ծեծի շնիկին, որ շնիկը կծի խոզուկին եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Բայց մկնիկը չլսեց տատիկին։ Ուստի տատիկը մի քիչ էլ քայլեց եւ հանդիպեց Փիսիկին։ Փիսիկ, վախեցրու մկնիկին, որ մկնիկը կրծի պարանին, որ պարանը մտրակի ձիուկին, որ ձիուկը խմի ջուրիկին, որ ջուրիկը հանգցնի կրակին, որ կրակը այրի փայտիկին, որ փայտիկը ծեծի շնիկին, որ շնիկը կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ մենք այսօր հասնենք տուն, ասաց տատիկը։ Շատ լավ, ասաց Փիսիկը։ Միայն թե տատիկ, ինձ համար կաթիկ բեր, որ ես ուտեմ կաթիկը, որ վախեցնեմ մկնիկին, որ մկնիկը կրծի պարանին, որ պարանը մտրակի ձիուկին, որ ձիուկը խմի ջուրիկին, որ ջուրիկը հանգցնի կրակին, որ կրակը այրի փայտիկին, որ փայտիկը ծեծի շնիկին, որ շնիկը կծի խոզուկին, որ խոզուկը ցատկի ցանկապատի վրայով եւ դուք այսօր հասնեք տուն։ Տատիկը շատ ուրախացավ, արագ գնաց ու Փիսիկի համար մի աման կաթ բերեց։ Փիսիկը կերավ կաթիկը եւ վախեցրեց մկնիկին։ Մկնիկը կրծեց պարանը մտրակեց ձիուկին, ձիուկը խմեց ջուրիկը հանգցրեց կրակը այրեց փայտիկը ծեծեց շնիկին, շնիկը կծեց խոզուկին, խոզուկը ցատկեց ցանկապատի վրայով եւ տատիկն ու խոզուկը իրար հետ հասան տուն։ Լավներ հեքիաթը։ Ապրեք։ Ինչից պետք է պաշտպանել երեխաներին։ Օրինակ, եթե երեխան վախենում է, պետք է նրան վախից պաշտպանել։ Երեխաներին պետք է պաշտպանել օրինակ վատ բաներից։ Կոնկրետ որ տարիքի, մեծ, փոքր, միջին։ Ինչից պետք է պաշտպանել, օրինակ, այդպես մեծ բան չկա, բայց եթե մտածում եք աղի ձողիկներից, պետք է պաշտպանել էլի երեխաները։
Օրինակ պետք է փողոց անցնելուց դարկը բրտես երեխայի, որովհետև կարող է վտանգավոր բան լինել։ Օրինակ վախենալու բաներ նայելուց, որովհետև կարող է վախենա էլ մենակ ճիշտնի դուրս, էլ մենակ տունը չմնա։ Հարթուկից, պահարանից, հատակից և համակարգչից և հեռուստա տեսությունից։ Դուք տեսել եք ինչ վտանգավոր նավիճողիկներ գիշերով sense Մոսկով մտնում են։ Ինչ անեմ, ես այդ հարցը սենց եմ պատկերացնում։ Ես ինձ սկուրան պաշտպանեմ ավտոմեքենաներից, որովհետև կարող է ինձ չտեսնեն և ընկնեմ ավտոմեքենայի տակ։ Օրինակ ուրիշից պարտ վերցնելը փող։ Ինձանից պիտի պաշտպանվել։ Թե չէ, որ օբերա են դասում սողի գլուխը տանում, որտև հիմի 21-րդ դարի տղաները, աղջիկները, մեծերը սող թոթուն են դասում։ Մի հատ նորմալ մարդ չկա, որ մի հատ նորմալ կլասիկա լսի, ոցելու բոնով։ Անակ, եթե փոքրիկ քույրիկ ունես, պետք է նրան պաշտպանես, օրինակ, երբ չթողես, որ նա պատոհանից կախվի, պետք է պատոհանը փակես, իսկ եթե ուզում ես մաքուր օդ շնչես, պետք է բացես և քույրիկին թույլ չտաս, որ նա պատոհանից նայի։